դուք եք Հայաստանի թևերը եւ Հայաստանը ձեզանով է ապրում։ Եվ հունիսի 7-ին ընտրական տեղամասեր գնալով դուք թև եք տալու Հայաստանին եւ Հայաստանը թևածելու է ձեր շնորհիվ։ Սիրելի ժողովուրդ, օրեր առաջ այս հրապարակում տեղի ունեցավ մի չտեսնված եղկելի անբարոյական քաղաքական ակտ։ Կալուգացի օլիգարխի թիմը, որն օր ու գիշեր մեզ մեղադրում է 300,000 ադրբեջանցիներ բերելու կեղծ թեզով, Հայաստանի կենտրոնական հրապարակում միացրեց ադրբեջաներեն խոսք եւ երգ, ստեղծված իրենց հիվանդագին երևակայության մեջ։ Հայաստանը երբևէ չի ունեցել այս աստիճան եղկելի եւ անբարո ընդդիմություն, որքան այսօր։ Հայաստանը երբևէ չի ունեցել այնպիսի գործակալական ցանց ընդդիմություն, ինչպես որ այսօր։ Ժողովուրդ, եկել է ժամանակը անհայրենիք լրտեսների քոքը Հայաստանի քաղաքական դաշտից կտրելու հերիքելա բոլեղավ։ Մեկն էլ կա, ասում է, եթե հանկարծ մեզանից հաղթանակը խլեն, հեղափոխություն կլինի։ Այն մեկը, որը սեփական ժողովրդի վրա ավտոմատներ ուղղելու 10 հոգու գնդակը հարել է, այսօր ժողովրդի վրա սուր է ճոճում։ Ուրեմն լսեք, հունիսի 7-ին ժողովուրդը վերցնելու է այդ սուրը եւ մտցնելու է համապատասխան տեղը։ Ես նկատի ունեմ մտցնելու է Պատյանը, սիրելի ժողովուրդ։ Սիրելի ժողովուրդ, Հայաստանում մարդակեր օլիգարխների դարաշրջանը ավարտվել է։ Միად նայեք, երբեմնի անպարտելի օլիգարխներից մեկը պարում է ձեր առաջ, մեկը գալիս է ձեր դուռը, ձայն է խնդրում, ժողովուրդ, օլիգարխիան ծնկել է ձեր առջև եւ սա հաղթանակ է, ձեր հաղթանակը։ Սիրելի ժողովուրդ, այն անհայրենիք լրտեսները, ովքեր այսօր ցանկանում են գրպանել Հայաստանի ժողովրդի իշխանությունը, Հայաստանի վրա տարիներ շարունակ սակագին էին դրել եւ Հայաստանը մի անգամ աճ, մի անգամ ձախ անելուց այդ սակագինը բարձրացնում էին եւ ուզում են այսօր այդ նույն խմբերը Հայաստանը մատաղ անել իրենց օտարերկրյա տերերի ոտքերի տակ։ Դուք ձեր հաստ օրակը կտեսնեք, դա չեք տեսնի։ Սիրելի ժողովուրդ, ես ձեզ խնդրում եմ, հունիսի 7-ին անպայման գնալ ընտրության։ Բոլորիս տնից միջև ընտրատեղամաս հեռավորությունը միջինացված ընդամենը 30 րոպե է, կամ 1 ժամ։ 30 րոպեն 1 ժամը, 30 րոպեն ընդամենը մի բաժակ սուրճի ժամանակ է։ Ես ձեզ խնդրում եմ այդ մի բաժակ սուրճի ժամանակը ամսի 7-ին տրամադրել Հայաստանին եւ Հայաստանը ձեզ կտրամադրի լիություն, Հայաստանը ձեզ կտրամադրի խաղաղություն, Հայաստանը ձեզ կնվիրի բարեկեցություն։ Եվ ուրեմն հունիսի 7-ին մեկ մարդու պես ժողովուրդ ողողեք ընտրական տեղամասերը, ողողեք ընտրական տեղամասերն այնպես ինչպես որ կգնայիք ծննդատուն մանկան ճիճը շնորհավորելու, որովհետև խաղաղությունը ծնվել է ժողովուրդ, շնորհ